Սիրելի հայրենակիցներ, հաճախ դուք լսած կլինեք, որ մեր ընդդիմադիր գործիչներից շատերը մեղադրում են ժողովրդին բազմաթիվ հարցերում, դրանցից մեկը ասում են՝ նույն մարդը, հասարակ մարդը կարող է ընդդիմության ներկայացուցչի մոտ, օրինակ, հայհոյել եւ քննադատել իշխանությանը եւ հակառակը՝ իշխանության մոտ հայհոյել, քննադատել ընդդիմությանը եւ փառաբանել իշխանությանը։ Գիտեք, շատ բնական երևույթ է եւ շատ բնական նորմալ երևույթ է, որովհետեւ ինչպես ժողովուրդն է ասում, տեսնովի սովորովի։ Այսինքն, եթե մարդը, սովորական հայ մարդը տեսնում է, որ ինչ-որ մեկը իշխանության մաս եղած ժամանակ իրեն պահել է շատ վատ, հետո փոխվել է իշխանությունը, նույն մարդը գնացել դարձել է նոր եկած իշխանության մաս, ինչպես կարող է ժողովուրդը վստահել տվյալ մարդուն կամ տվյալ քաղաքական ուժին։ Կամ եթե մարդը լինում է իշխանություն եւ ընկերություն է անում ազգային ժողովից դուրս ընդդիմության ներկայացուցիչների հետ, ինչպես կարող է ժողովուրդը հավատալ։ Պայմանական վերցնենք Շիրակ Թորոսյան։ Հանրապետական իշխանությունների ժամանակ Մոլի հանրապետական պատգամավոր էր, եկավ ԿՊ-ն, Շիրակ Թորոսյանը դարձավ Մոլի ԿՊ-ական պատգամավոր եւ սկսեց քննադատել այն ժամանակները, երբ ինքը եղել էր այդ իշխանության մեջ։ Ժողովուրդը տեսնում է, սովորում է եւ ընդօրինակում է, սիրելի հայրենակիցներ։ Հետևաբար, հարգելի ընդդիմադիր գործիչներ, ամենակարևորը՝ դուք եղեք պարկեշտ, եղեք սկզբունքային, եղեք ձեր խոսքի տեր եւ երբեք մի գնացեք գործարքի։ Գիտեք, ես էլ կարող էի տարբեր ժամանակներում գործարքի գնալ իշխանության մարմինների հետ։ Ես ունեմ շատ մոտ ազգական, ով ԿՊ-ի կազմում այսօր նախարար է։ Եվ ես կարող էի լինել բավական բարձր պաշտոնների, բայց հանուն իմ սկզբունքների, հանուն իմ հայրենիքի պատկերացումների, ես գրողի ծոցն ուղարկեցի եւ այդ բարեկամներին, եւ այդ պաշտոններին, եւ ամեն ինչ, եւ փողը, որ ես կարող էի ստանալ, եւ բոլոր կողմերից։ Երբ օրինակ Գեղարքունիքի մարզի լիճ գյուղի ուսուցիչը, որը միշտ ընդդիմադիր հայացքներ ուներ, ինձ ասում էր, ինձ մոտ եւ նաեւ հրապարակային քննադատում էր իշխանությանը, բայց հանկարծ մի օր փոխում է իր կարծիքը եւ ինձ ասում է, գիտես, Նաիրի, կներես, ես երեխա եմ պահում, ես պիտի դառնամ իշխանության քծնող, իշխանության կոշիկը լիզող կամ չգիտեմ ինչ։ Հետո ինչպես կարող է լիճ գյուղի համայնքի բնակիչը հարգել այդ մարդուն, որ ինքը օրինակ հանուն այդ պաշտոնի, հանուն դպրոցում ուսուցչից մի քիչ բարձր պաշտոն ստանալու, գուցե տնօրեն դառնալու, փոխեց իր բոլոր արժանիքները, փոխեց իր արժանապատվությունը, փոխեց, չի կարող, չէ՞։ Եվ նույն բնակիչը, նույն սովորական մարդն էլ մտածում է, եթե այս մարդը հանուն իր պաշտոնի, հանուն իր փողի, բարբերաբար փոխում է իր քաղաքական եւ ազգային հայացքները, ես չեմ կարող այդ մարդու մոտ լինել ազնիվ եւ անկեղծ։ Հետևաբար, երբ ձեզ մոտ նույն մարդը մեկ խոսում է իշխանության կողմից, մեկ խոսում է ընդդիմության կողմից, կամ դուք տեսնում եք, որ այդ մարդը իշխանության մոտ իշխանամետ է, ընդդիմության մոտ ընդդիմադիր, մի մեղադրեք այդ մարդուն։ Մեղադրեք ընդդիմադիր գործիչների պահվածքը, մեղադրեք այն մարդկանց, ովքեր պարբերաբար հայացք եւ գլխարկ են փոխում։ Հիշում եք հայտնի ֆիլմում ասում է «Опять власть меняется»։ Եղեք պարկեշտ, եղեք սկզբունքային եւ կտեսնեք, թե ժողովուրդը ինչպես է ձեզ հարգում եւ երբեք կարծիք չի փոխում։ Երբեք այլ բան չի խոսում։ Այո, ես գիտեմ, ինձ մոտ էլ շատ կան, շատ են խոսում մարդիկ, գիտեմ, որ այդ մարդը, նույն մարդը, անգամ եղել է ԿՊ-ի ավականու անդամ, ինձ մոտ Նիկոլ Փաշինյանին անվանել է դավաճան, լինելով ԿՊ-ի ավականու անդամ։ Արմավիրի մարզից։ Եվ Փարաքար համայնքից։ Եվ ես պիտի ինչ անեմ։ Ես պիտի մտածեմ, որ նա, չգիտեմ ինչ է, չգիտեմ նա իրոք Նիկոլ չի ընդունում կամ հակառակը իրոք ԿՊ-յական է։ Չէ, այդ մարդը ես գիտեմ, որ այդ մարդը տեսնում է այն, ինչ անում են ավելի բարձր տեղերում, եւ ինքը լինելով փոքր փոքր այսքան մի բան, որտեղ ինչ է ավականու անդամը, շարքային, շարքային քաղաքացի, որը հնարավորություն է ստացել, գիտեք, որ ավականու անդամները անվճար են, հասարակական կարգով են աշխատում, հնարավորություն է ստացել, որ մի քիչ գլուխը ավելի բարձր լինի իրեն համարի ավելի կարևոր մարդ։ Սա է սիրելի հայրենակիցներ։ Էնպես որ կրկնում եմ,
պարկեշտ եղեք։ Հարգելի ընդդիմադիր շատ գործիչներ, ընկերություն մի արեք առանձին թաքուն սրճարաններում, ընկերություն մի արեք ԿՊ-ի հաստավիզ պաշտոնյաների կամ հաստավիզ օլիգարխների հետ, հետո ասեք, բա ինչու ժողովուրդը չի վստահում, ժողովուրդը տեսնում է ամեն ինչ, սովորում է ամեն ինչ, եթե ասում է, այս մարդը վեր է կենում ամբիոնից Նիկոլ է հայհոյում, բայց ամբիոնից հետո Նիկոլի հետ ընկերություն է անում, ես չեմ կարող այդ մարդուն վստահել և չեմ կարող նրա մոտ անկեղծ լինել, հետևաբար եղեք այնպիսին, ինչպես խոսում եք, ես այդպիսին եմ, և ես դժգոհ չեմ իմ այդ կարգավիճակից, և ես դժգոհ չեմ իմ կենսագրությունից, եղեք այդպիսին ու կտեսնեք, թե ժողովուրդը ձեզ ինչպես է վստահում և ինչպես է իրականում անկեղծ լինում ձեզ մոտ և ձեզ հետ։ Ես բավական շատ հաջող փորձեր ունեմ և գիտեմ, որ ժողովուրդը հավաքականության մեջ հանճարեղ է, իսկ առանձին վերցրած մարդկանց, առանձին վերցրած վարկը չի կարող ժողովրդի ու ազգի վերագրվել։ Ես սիրում եմ իմ ազգին, սիրում եմ անգամ այն մարդկանց, ովքեր սխալմամբ, մոլորված լինելով գնացել են Նիկոլի հետևից կամ հիմա էլ են գնում, որովհետև ամեն ինչ ճիշտ մատուցելու և ճիշտ ներկայացնելու մեջ է, բայց որպեսի քեզ հավատա ժողովուրդը, նախ դու պիտի մաքուր լինես, դու պիտի ունենաս մաքուր անցյալ, կենսագրություն և քո վարքագծով պիտի օրինակ լինես քո հայրենակիցների համար։ Այդպիսին եղեք և կտեսնեք, որ ձեզ իրոք վստահում, հավատում և անկեղծանում է ժողովուրդը։